որ եվրասիական տնտեսական միությունը դա քաղաքական օրակարգ է եւ քաղաքական օրակարգը ծնվել է ի հակադրություն Եվրոմիությանը։ Բոլորիդ հայտնի է, որ պետք է մեկ տարի առաջ ստորագրվել Վիլնուսում Հայաստանի Հանրապետության Եվրոմիության հետ ասոցացման համաձայնագիրը, եւ հենց այդ համաձայնագրին արդեն որը պատրաստ էր, որը մանակցված էր եւ բոլորը հավանություն էին տվել, նաեւ մեր իշխանությունները ասացին, որ մենք պատրաստ ենք եւ փաստաթուղթը ստորագրվելու է, պարզվեց, որ մեկ տարի առաջ, նաեւ սեպտեմբերի 3-ին հայտարարություն տեղի ունեցավ, որը որոշել էր Սերժ Սարգսյանը այն էլ մեկ գիշերվա մեջ, և ստորագրեց Մաքսային Միությանը անդամակցելու Հայաստանի Հանրապետության իբրև մտադրությունը։ Հետո պարզվեց, որ Մաքսային Միության այլևս կարիքը չկա, պետք է լինի Եվրասիական տնտեսական միություն, որին մենք հիմա այս պահին լսումներ ենք անցկացնում և մտածում ենք անդամակցել կամ չանդամակցել, իշխանությունները հիմնավորում են ներկայացնում իբրև թե դա դրախտ է լինելու և մեր շահերից է բխելու, բայց ես հակառակն եմ ուզում ձեզ ասել, ես համոզմունք ունեմ, որ դա դրախտ չէ և հիմա հիմնավորեմ ինչու այդպես չէ։ Ռուսաստանի Դաշնությունը այս 20 տարիների ընթացքում և վերջին 15 տարիների ընթացքում Պուտինի ղեկավարության ներքո ըստեյության չեկիստական մի պետություն է, որտեղ 2 միլիոնից ավել չեկիստներ կան, պետական բյուջեից գումար են ստանում, որը պատկերացրեք ավելին է, քան ռուսական բանակի զինվորները։ Եվ այստեղից արդեն կարելի է ենթադրություններ անել, թե ինչ է մեզ սպասվելու այդ չեկիստական Պուտինյան Ռուսաստանից, այս տնտեսական հարաբերությունները ինչպիսին են լինելու։ Հաջորդը պետք է նշեմ, թե ինչպիսին է այդ տնտեսության կոռումպացված լինելը։ Համաձայն Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի իզեկուցների, նա թոփ առաջին ինդյակում է, հենց առաջի տեղն է որպես Եվրոպայի խորհրդի անդամ երկիր կոռումպացված լինելով, էլ չեմ ասում համաշխարհային սանդղակում ինքը որտեղում է գտնվում։ Այս պետությունը մեռնող պետություն է բնակչության դեմոգրաֆիայի առումով։ Տարեկան 500,000 մարդ մահանում է, որովհետև չունի համապատասխան բժշկական օգնություն, չունի համապատասխան այլ օգնություններ, սոցիալական և այլն։ Վերջին 10 տարվա ընթացքում 5,000,000 մարդ պակասել է Ռուսաստանի Դաշնությունից։ Այս երկիրը ամբողջ իր տնտեսությունը հիմնում է և բյուջեն եկամուտներ է ստանում միայն ռեսուրսների սպառումից։ Սա կցորդ ռեսուրս պետության բյուջե ունեցող համակարգ է, որին մեր անդամակցությունը իհարկե մեզ որևիցե օգուտ չի տալու։ Ունի նաև մեծ խնդիր Հյուսիսային Կովկասում, որը անմիջական առնչվում է նաև մեր անվտանգության հետ։ Եվ այս Հյուսիսային Կովկասը պահելով, հսկայական ռեսուրսներ ներդնելով և չունենալով ժողովրդավար համակարգ, այս պետությունը մեր համար իհարկե հուսալի տնտեսական պարտնյոր չի կարող լինել։ Այս պետության մեջ ուղղակի ճչացող, ակնհայտ բևեռացումը ճչում է քաղաքացիների և այդ օլիգարխ հարուստների մեջ։ Ամեն տարի համաշխարհային մակարդակով այս պետության օլիգարխները, համաշխարհային միլիարդատերերը ուղղակի բազմապատկվում են։ Չեմ ասում Պուտինի միլիարդավոր աֆյորաներից, որոնցից մեկն է նաև Սոչիի օլիմպիադաներ։ Հսկայական միլիարդներով դոլարներ մսխվեցին այդտեղ և ըստ էության Ռուսաստանի Դաշնության քաղաքացիները որևիցե օգուտ չստացան։ Մենք էլ չենք ստանալու։ Այս պետությունը ոչ միայն այլ պետությունների համար է փաստացի այսօր դարձել չարիք, այլ նաև իր ժողովրդի համար։ Հիմա ես պետք է նշեմ, որ մեր խմբակցությունը, մեր կուսակցությունը բազմիցս հանդես է եկել, որ Հայաստանի Հանրապետությանը մինչև այս կամ այն միության անդամակցելը պարտադիր պետք է ճանաչում Արցախի Հանրապետության։ Մենք չճանաչելով Արցախի Հանրապետությունը, փաստորեն թույլ ենք տալիս
Ռուսաստանի Դաշնությանը, Բելարուսին եւ Ղազախստանին, մեր սահմանին, Արցախի հետ սահմանին բերել օտար ոտք մցնել։ Դեռ 1820 թվականներից են, ինչ Ռուսաստանի կայսրությունը եկավ այստեղ եւ վերջերս էր, որ Պուտինը ասաց, մենք երբեք այստեղից չեն գնացել։ Կլինի ժամանակ, ոնց եկել եք, ինձ է կգնաք, հարցը դա չի, բայց այս պահին ես համոզված եմ, մենք իրավունք չունենք օտար ոտք բերել, մեր սահմանին տեղադրել, որովհետև մեր սահմանի հետ մենք միայն իրավունք ունենք գործ ունենալու։ Այդ օտար ուժերը, երբ մենք տեսել ենք դա շուրջ 20 տարի առաջ, Պալինիչկոյի ժամանակ, ոնց ենք մենք տեղափոխում մեր ապրանքները Արցախ եւ Արցախից ինչ էր տեղափոխվում Հայաստանի Հանրապետություն։ Հետևաբար այս գործընթացը իհարկե ապազգային է։ Այս գործընթացի հեղինակ Սերժ Սարգսյանը ինքը թող չվիրավորի, բայց իր ամբողջ գործնեությունը այս իր պաշտոնավարման ընթացքում, չնայած նաեւ որ իրեն չէին կընտրել նախագահ, եղել է ապազգային և չի բխել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շահերից։ Ես վերջերս առաջարկեցի, որ մենք պետք է ազգային ժողովում սկսենք գործընթաց Սերժ Սարգսյանի պաշտոնանք անելու վերաբերյալ, և հենց այդ պաշտոնանք անելու հիմքերում է գտնվում նաև պետական դավաճանությունը, այս ստորագրությունը, որը դրվել է նրա կողմից այս համաձայնագրի տակ, դա ես եւ մենք գնահատում ենք որպես պետական դավաճանություն։ Եվ հորդորս եմ մնացած բոլոր պատգամավորներին, ովքեր որ ապագայում մոտորերս հավանաբար կքննարկեն այս նախագիծը ազգային ժողովում որպես համաձայնագիր, դեմ քվեարկեն, ովքեր որ դեմ չեն քվեարկի, նրանք նույնպես կհամարվեն որպես պետական դավաճաններ։ Ուչ կողնորոշես մարդկանց օգտան։ Չափի մեջ մնացեք մեկ դորը։ Դե խնդրում եմ չափի մեջ մնան ու չփորձեք մարդկանց իզիտերը փորձեք վիրավորել։ Իրանք չեն որոշել։ Բայց ինքը շատ կներ է զիրավում չուրի, բայց ես կողմ քնարկում եմ դավաճան հայտարարելու։ Որտիս դեպի ասում չի։ Դավաճանի ինքը լավ դասիրակից դավաճան։ Մենք շարունակում ենք հրաշալի։ Նորություն չի եւ խնդրում եմ հիմա դա դրեմ եք մենք մեր դուրս ենք։ Այսօր երկրի համար փոսքով հարցը